կարծես ինչ որ բան է մնացել կտուցիս մեջ։ Ինչ է կարծում։ Գիտեմ, ես գեղեցիկ թռչնակ չեմ, բայց ժամանակին ես շատ լավ տեսք ունեի։ Ես աստղ էի, լույսը, տեսախցիկը։ Սկսել, ես փայլում էի, բարեկիրթ էի և փառասեր, ես գրավում էի բոլորին, հիմա ես զզվելի եմ ստոր և դաժան, և չարասիրտ, ես ամեն ինչ ունեի, հեռուստաշոու, կանայք, ես շատ բարձրահասակ էի, հետո նրանք մի գեղեցիկ թութակ բերեցին որպես զինափոխարին ինձ, ահա թե ինչու եմ ես այս կանչար և ինչու եմ անում այս ամենը, երիտասարդ և կենսախինդ, հարավային Ամերիկայի կուրկն էի, ես ձեզ կխորովեմ, ես վետրավոր հրեշ եմ և մեզ կտուցում եմ, ես թռչուններ եմ սպանում և բոլորից վատ եմ, ես շատճար եմ, ես ձրճաշի մեջ բզզտել կլսեմ և ամեն ինչ ճայերի վրա կգցեմ այդ նայ արել, ես ամպրտելի եմ. Ես անկոտրում եմ, անլվա եմ և անմրկայի, լքված դպրոսի նման անսկզբունքային, Բրազիլիայի բոլոր թռչուններին, բոլոր 80 միլիոն թռչուններին, ես ձեզ կասեմ, թե ինչ եմ անելու, ես ձեզ, լռեք, լռեք, հիմա բոլորդ լռեք, հիմա միայն ես ձեզ եմ այլանդակելու, հեյ, ձեզ կասեր մղծավանչներ, գեղեցիկ չէր, վախենալու էր, բայց գեղեցիկ չէր,